Եթե նույն գործատուի մոտ, նույն աշխատանքի համար, նույն աշխատողի հետ կնքվում է որոշակի ժամկետով աշխատանքային պայմանագիր, երկարաձգվում է աշխատանքային պայմանագիրը կամ երկրորդ անգամ կնքվում է որոշակի ժամկետով աշխատանքային պայմանագիր եւ այդ պայմանագրերի դադարը ավել չէ քան 1 ամիսը, ապա այդ պայմանագիրը դառնում է անորոշ ժամկետով կնքված։ Այս փոփոխությունը միտված է աշխատանքային հարաբերությունների կայունության պահպանմանը եւ աշխատանքային օրենսգրքի այն տրամաբանությունից է բխում, որ աշխատանքային պայմանագիրը բոլոր դեպքերում պետք է կնքել անորոշ ժամկետով, եթե չկան օրենքով դրա համար հատուկ նախատեսված հիմքերը։ Եթե ֆիզիկապես կնքվում է պայմանագիր այն ժամանակ, երբ որ չկան հիմքերը, ինքը վերնագրվում է որոշակի ժամկետով պայմանագիր, այդ պայմանագիրը 1-ը օրենքի ուժով համարվում է անորոշ ժամկետով կնքված։ Եվ անձը հնարավորություն ունի այսօր էլ դիմելու այդ հանգամանքը ճանաչելու եւ օրինակ աշխատանքային պայմանագրերի լուծման պարագայում պաշտպանվելու օրինակ 113-րդ հոդվածի կառուցակարգերով։ Այս դրույթը ժամանակավոր պայմանագիր կնքելու եղել է այն հիմնական մահակը, որ կիրառվել է ողջ մանկավարժական հանրույթի նկատմամբ։ Այսինքն տարիներ շարունակ այն բողոքը հնչեցվել է, որ մանկավարժների հետ կնքվել է ժամանակավոր պայմանագրեր եւ ամբողջ ամռան ընթացքում ըստ էության իրենք անընդհատ վտանգի տակ են եղել, շարունակվելու է իրենց պայմանագիրը, թե չի շարունակվելու։ Սա այն հիմնական խնդիրն է, որ մենք ունեցել ենք տարիներ շարունակ, ես ինքս ունեցել եմ 5 տարի առաջ եւ ամեն ընտրությունից առաջ այս խնդրի վերաբերյալ բարձրաձայնման բողոքներ եւ այլն, եւ կարծում եմ սա հենց այն կարեւորագույն նախագիծն է, գուցե նաեւ կարող եմ անվանել հենց հեղափոխական նախագիծն է, որ եթե անգամ գործատուների համար որոշակի խնդիրներ եթե կարող է առաջացնել, ապա սա ուղղակիորեն բխում է հանրային շահից եւ բխում է աշխատողների հիմնական շահի պաշտպանության տեսանկյունից։